Եվ մեր ապագայի, ինչպես նաև Արցախի ապագայի վերաբերյալ։ Եվ այս հարցերի պատասխանը ես պիտի ստանամ բոլոր այն կողմերից, որոնցից ստանում եմ առաջարկներ, որպես ես հասկանամ իմ քաղաքական ապագան ում հետ եմ կառուցում։ Բայց դուք կարող եք անուններ ասել, ումից եք ստանում այդ առաջարկները։ Եթե ասեք բոլորիս դա նշանակում է Բարգավաճ, Հայաստան, Լուսավոր, Հայաստան, ինչից է։ Ինչո՞ւ Փաշինյանի։ Եկեք այսպես այսպիսի բան ասեմ, հետաքրքիր իրավիճակ նկարագրեմ։ Հիմա ամբողջ օրվա ընթացքում երեք ամենայն դեպս ինձ մեղադրում էին, որ տեսնում եք դուք, մենք գիտեինք, որ դու ՀՀԿ-ի հետ ես, փաստորեն դու Վանեցյանի հետ ես, դու այն գլխից ես, ահա այսպիսով դու քո դեմքը պատրեցիր։ Հիմա այսօր գրել են, որ Ռոբերտ Քոչյանի հետ եմ, ասում են, ճիշտ է, դու արդեն այն ժամանակ պարզեր, որ դու Ռոբերտ Քոչյանի հետ ես, դրա համար էիր այդպես անում։ Հետո մի մասը ինձ ասում է, որ դու կարողա Նիկոլ Փաշինյանի հետ ես հետ գնում և այս ամեն ինչը բեմականացում է, դու սուտ ես ասում և դու իսկապես չես ընդդիմացել։ Եվ եթե հիմա հայտարարեմ, որ ընտրությունեն չեմ մասնակցում, ասելու են Միքայել Մինասյանի կողմնակիցն եմ։ Հիմա ես պիտի հասկանամ, ի վերջո ես ո՞ր կողմից եմ, ժողովուրդ ջան, ամեն ուղղությամբ որ գնամ, դրա համար ես ասում եմ, ես դեռ չունեմ որոշում, ամենայն անկեղծությամբ եմ ասում, ես երբևէ չեմ խուսափել, ես ազգային ժողովի ամբիոնից իմ որոշման մասին կասեմ։ Ես չեմ ուզում որևէ առաջարկ բարձրաձայնել, որովհետև դա էթիկապես սխալ է, հարգելիներս։ Բայց երբ ասում եք բոլորից, դե դա ընդհանրական պատասխան է, դուք պիտի մնացածը դուք ձեր ենթադրությունները արդեն կարող եք անել։ Կարևորը երկու թեմն են ասել։ Ձեզ համար ընդունելի կլինի Ռոբերտ Քոչարյանի հետ գնալ ընտրությունների նրա թիմում լինել, երբ դուք այսպես տեսել ենք, որ այս անկան ժողովում բարձրաձայնել եք մարտի 1-ի խնդիր, Սերժ Սարգսյանի հետ գնալ, որ նրա այս կապված էլի շատ խնդիրներ եք բարձրաձայնել, մի խոսքով պատրաստ եք քաղաքական իշխանության հետ, հա, այն քաղաքական ուժերի հետ ընդունությունները, որոնք ի վերջո փակում էին ձեր, հա, այսպես ազատ խոսքի հարտակ համարվող ժողովրդաթերթը և հազարավոր մարդիկ պայքարում էին դրա դեմ։ Ես շնորհակալ եմ ձեր հարցի համար և ես ուզում եմ ասել, որ այդ բոլոր խնդիրները իմ աչքի առաջ ունեմ, դրա համար դժվանում եմ կողմնորոշվել։ Եվ ամենևին պարտադիր չէ, որ ես որոշում կասնեմ, որ ինչ-որ մեկի հետ գնամ։ Գուցե ես քաղաքական թայմաութ եմ վերցնում և առաջիկա ընտրություններին չեմ մասնակցում, հաջորդ ընտրություններին եմ մասնակցում, դրա համար եմ ասում։ Ես շատ հարցեր ունեմ և ինքս պիտի ինձ նախ համոզեմ, ես ինչ եմ ուզում, հետո նոր սկսեմ արդեն իմ հանրային իմ տեսակետը պնդել։ Բայց եթե ես չունեմ այդ որոշումը, դու դա մի կապեք, որ ինչ-որ գաղտնի բաներ են տեղ ունեմ, ոչ, այ հենց ձեր նշած բազմաթիվ հարցեր, այդ թվում և վերադարձը նախկին թիմ, բոլոր տարբերակներում ես ունեմ խնդիր։ Դրա համար ես պիտի մտածեմ երկար, ծանրուդ հետևանեմ և հասկանամ, ինչ եմ անում։ Չեք բացառում այդ ուժերից։ Ես որևէ առաջարկ չեմ բացածանի, դուք ուշացած եկաք։ Ես հայտարարել եմ, որ բոլոր կողմերից էլ ունեմ առաջարկ։ Ես պատասխանեց այդ հարցի, որ 10 անգամ էլ հարցնեք, նույն պատասխանն եմ տալու։ Ես հայտարարեցի արդեն, ասեք։ Դուք ժամանակին… Դե ես չեմ կարող ասել, դուք երևի դուք կասեք այդ հարցի պատասխանը։ Ես չեմ ասում նման բան, ես դուք ինձ հարցում եք ու կողմից, ես ասում եմ բոլոր կողմերից և փակում ենք թեման։ Այդ թվում և փակում ենք այդ թեման, բոլորից ձևակերպում եմ, ասեք։ Այն տաղեկությունը, որ դուք մանդատով վայրտնեք, այդպիսի տաղեկություններ մենք ձեր գործընկերներով հաճախ ստանում, և երբեմն համարել ենք սա խայթ, որպեսզի քեզ ցավացնեն, կուչենք հրապարակել, հետո սկսես լրջան ալետ ինֆորմացիոն արտահոսքերը, և փաստորեն դուք լքեցիք, բայց դուք լքեցիք պատերազմից հետո։ Ամեն դեպքում փորձարել են ձեզնից ազատվելու իմ քայլում։
Եվ ճիշտ են արդյոք այն տեղեկությունը, որ ձեզ այդ ինֆորմացիան փոխանցողը, որ Նիկոլ Փաշինյանի անունից է փոխանցել, դուք մի քանի անգամ ասել եք, որ դուք ունեք հավաքած ձայներ, դրանք ձեզ տվել են ձեր համակարգախոսները, եւ դուք չեք պատրաստվում գնալ, քան դեռ Նիկոլ Փաշինյանն անձամբ ձեզ չի նայել ձեր աչքերին եւ չի ասել դրա մասին։ Շատ հետաքրքիր հարց է, մի քիչ պիտի հետ գնամ երևի, որ հիշեմ նման դրվագները, 19-ը։ Այնուամենայնիվ դուք շատ լավ տեսել եք այդ ընթացքում, հարգելի լրագրողներ, որ ես բազմաթիվ հարցերի շուրջ ունեցել եմ անհամաձայնություններ գործող իշխանության հետ, եւ իմ անհամաձայնությունները ես հրապարակային արտահայտել եմ, իմ տեսակետից երբևէ չեմ շեղվել, ու բնականաբար այնպես չի, որ մարդիկ ողջունել են, որ ես ազատ արտահայտում եմ իմ կարծիքը, եւ այսքանով թերևս սահմանափակվենք, որովհետեւ անցյալը արդեն անցյալ է։ Հիմա եթե ես գնամ ասեմ, այն ժամանակ ուզում էին ձեր հանդեպ ինչպիսին է եղել եւ Նիկոլ Փաշինյանը։ Դե դուք տեսնում եք ինչպիսին է, շատ շատ արմատական են տրամադրված իմ նկատմամբ, դուք դա տեսնում եք։ Իհարկե։